Աղվան Հովսեփյանի ձերբակալության նկատմամբ ես անտարբեր չեմ կարող լինել անձնական իմ հարցերով, բնականաբար ինչպես բազումը, որ արդեն ելույթներ ունեցան, ինչ ալկաշ բոզի տղա, որդից ասես նստած խորոված լափելով, արաղ լակելով, ես իմ կենացներ խմելով, ուրախանալով, անիծելով, անդրադարձան և դա ինձ աստիկցավ պատճառեց, որ ես այդ մարդկանց հետ ցեղակից եմ էլի սարսափելի ցածր մակարդակը դրել, ինչպես կարելի է տենց նսեմ անալ էլի ու մարդուն, ծեր մարդուն, այտենց խոշտանգման ենթարկելու կտտանքի, երբ որ նա արդեն իրան չի էլ կարող պաշտպանել էլի, ժամանակին էլ նեկյալը տայիքի շի տղեք, հիմա արդեն դիակից ըստ էության, այտենց, ու դա Աղվան Հովսեփյանը այն դատախազնը, ով ստորագրել է իմ դեմ մեղադրանքն ու ձերբակալության հրամանն ու փնտրման հրամանը, զենք զինամթերքի պայթուցիկի 2005 թվին, և այն դատախազը, որը միջազգային փնտրում չի տվել, այս պատմությունը մի հատ էլ անդրադառնանք, ուրեմն նրա անմիջական մասնակցությամբ քայքայվել են ճակատագրեր, ընտանիքներ, այն պատճառը հետևանքային կապով, թե ոնց է դա երկրի վրա անդրադարձել, չեմ գնում, որովհետև նրա արած մյուս հանցագործություններն էլ են այդպես երկրի վրա անդրադարձել, ոնց որ վտարանդի գրողներից յուրաքանչյուրի դեմ անձամբ իր գործած հանցագործությունով։ Եվ ես հիմա ասում եմ դատախազությանը ի գիտություն, որպեսզի հիմա այդ մեղադրանքների մեջ նաև այս իմ ասածը մցվի, որպես մեղադրանք ես գալիս եմ հիմա փաստերով, թե ինչ արել ես մարդը անձամբ իմ դեմ, և ես վկա եմ։ Բայց ես դեմ եմ նրա անգամ ձերբակալությանը։ Ուրեմն ես կարծում եմ, որ պետությունը չպետք է խոշտանգի, եթե անգամ այս պետության ներկայացուցիչը բազումին խոշտանգել է, դա չի նշանակում, որ մենք պիտի դառնանք իրենից ու անենք այն, ինչ ինքն անում է, ոչ։ Մենք ծեր մարդուն պիտի տանք հնարավորություն այդ դատերին գնալ, գալ առողջապահության և արժանավայել ապրելու, մենք բանդարկյալին էլ պիտի տանք, ձերբակալվածին էլ պիտի տանք, մենք ազգ, որպես պիտի արժանավայել քաղաքացուն ապրելու, գոյություն ունենալու հնարավորություն տանք, որտեղ եթե նա անգամ վերջի հանցագործն է, մենք նրանից տարբերվելու ենք ազգ և պետություն, որպես նրանով, որ մենք իր պես չենք և չենք կարող վարվել մարդու հետ այնպես, ինչպես ինքն է վարվել, բայց մենք պատժի, մարդկային պատժի մեր ձևերը ունենք և կարող ենք կիրառել, այս վիճակին կարծում եմ պիտի գանք, սա է մեր ուզածը, և այդ վիճակին գալը նաև պահանջում է, որ այս տարեց հիվանդ մարդուն թողնեն, որ ինքը իր հնարավորինս անի, առողջ մնա, գնա դատարան, գա արժանավայել ապրի և տեսնի, որ ապրում է արժանավայել հասարակության մեջ, և միայն այդ դեպքում այդ մարդու մեջ կարելի է ստեղծել սերմ դնել բանի, գիտակցման սեփական հանցագործության, որ չսարսափի, որ ավելի սարսափի նրանից, որ հանկարծ խոստովանի, քան ինչ որ կբերեն իրա գլխին և այլն, այսինքն որպեսզի բացվի, խոսի, խոստովանի մեղքերը, խոստովանի, հասկանա, ըմբռնի և այլն, և այլն, ավելի լավ է վարվել չվախենա բացվել, ես շատ հասարակ պրիմիտիվ բաներ են, մարդիկ պատերազմ, դառնություն, 30 տարի չարություն, դպրոց չգնալ և այլն, բայց այդտեղ ասում եք, մտավորական եք, ես եք, հոգևոր հայրեր եք, ես իմ ինչեր եք, ինչեր եք, դուք ես ամեն ինչը թողած կերակրում եք, նույն մեթոդները, նույն ատելությունը, բա որտեղ եք, բա եկեք խոսացեք, արդարադատություն պահանջեք, բայց ոչ խոշտանգում, այ ախմախներ։ Աղվան Հովսեփյանը, ասեցի, այն դատախազն է, որը իմ դեմ ստորագրել է այդ ձերբակալություն, մեղադրանք, փնտրում, միաժամանակ միջազգային փնտրում չհայտարարելով, ինչը հանցագործությունը արդեն ինքնին, դատախազությանը ի գիտություն, օրինակ,
Իմ կարծիքով ողորմածի Գվանո Սիրադեղյանին միջազգայնորեն փնտրում էին նմանատիպ հանցագործության համար, ինչը ինձ մեղսագրվեց։ Եվ նրան Ինտերպոլով փնտրում էին։ Մի հատ խնդրում եմ դատախազությանը քնչական մարմիններին պարզել, թե ինչու ինձ միջազգայնորեն չէին հետախուզում, բայց հետախուզության հրամաներ ստորագրված պարզապես չէին հանձնել Ինտերպոլին, ինչու։ Ինչու դա օրինակ հնարավորություն էր տալիս այդ ժամանակ թերթի կլրագիր Նիկոլ Փաշինյանին իր թերթում գրել, որ եթե նա իրականում լիներ փնտրման մեջ, ինչպես կարող էր ազատ պտտվել աշխարհում ու ընդեղից հայտարարություններ անել, ու այդ վտարանդի գրողները եթե հետապնդվում են ոնց են ազատ ֆրֆրում աշխարհում, ուրեմն սուտ են ասում, այսինքն մեր կերպարները սպանում էին զուգահեռաբար, այսինքն քրեական հոդվածները դնում էին վրեքս, փնտրման հրամանը ստորագրում էին, ես այդ փաստաթուղթը հրապարակած մինչ օրս ունեմ ինտերնետում, բայց միջազգային փնտրում չէին հայտարարում, ասեմ ինչու, որպեսզի երկրում Նիկոլը ու իր նման բոզի տղեկը մեր վարկը իբր ապացույցներով, որ հենա ազատ ֆրֆրում են փնտրման մեջ չեն, ուրեմն տեսեք, Վանոյին փնտրում են իրենց ոչ, իսկ մեզ այդ հնարավորությունը չէին տալիս, որպեսզի ուղիղ չգնանք Եվրոդատարան, միջազգային դատարան, այլ անցնենք Հայաստանի այդ առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ, տասերորդ ինստանցիաներով, որտեղ որով անցնել չէին կարող, որտև քետներս մտցնեին երկրից, օդանավակայանից կանհետանեին, ինչպես անհետացան բազումը, օրինակ քնչական մարմիններ, Արամ Եփրեմյան ոտք դրեց օդանավակայան իմ տեղեկություններով ու անհետացավ, քթեք մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացի Արամ Եփրեմյան անկախության բանակի զինվորական ուրա, ասենք մի օրինակ, եւ այդպիսի բազում օրինակներ կան։ Եվ եթե ինչ-որ տեղից Արամը հանկարծ լսում, թող կապվի, բայց եթե չի կապվել մինչ օրս, ես էլի եմ կանչել, ուրեմն դուք պիտի փնտրեք, իմանաք ուր է այդ մարդը։ Սենց օրինակներից մեկը ու տենց բազումը կա։ Եվ հիմա օրինակ, բացի բազում ուրիշ հանցագործություններից, ես պահանջում եմ, որ էդ էլ հետաքննվի, թե ինչու Ան Հովսեփյան միջազգային փնտրում չմցվեց, հետո էլ հետո կգնանք, թե էդ ինչ մեղադրանք էր Վահե Ավետյանի դեմ նախագահի թեկնածու, էդ ինչի մեղադ, ոնց եղավ, ու ոտեղ մինչև 92 թիվը կշփորելիկ կա, էն ինչ որ այսօր դրել եք ու մեղադրում եք Աղվան Հովսեփյանին, դա ձեզ ծաղիկ կթվա այն ամեն ինչի դեմ, եթե դուք իմ ասած այս առաջի մի կտորը, թե ինչի միջազգային փնտրման մեջ չէր Վահե Ավետյանը, երբ նույնքան ծանր հանցագործության մեղադրանք կար, ոնց որ Վանո Սիրադեղյանի դեմ ու բազում ուրիշի դեմ, ինչու չկար, ինչու էր Նիկոլը գրում, որտեղից էր այդ տեղեկությունը Նիկոլի, որ գրում ու իմ կերպարներ սպանում արդեն 2005 թվականից սկսած, այդ լրիվ պետք է բացի հիմա դատախազությունը, ես էլ վկայություն եմ տալիս, աշխարհը լսեց, հայությունը լսեց, հլը տեսնենք ես քնիշներն ու մնացած խռիսկ գլխներն ինչ են անելու, ինչով են այս սրանք տարբեր այն Աղվան Հովսեփյանից, այս ամեն ինչը իմանալով ու էլի շարունակելու են լռելու չհետաքննել, ու ձեզ ներկայանալու են որպես Աղվան Հովսեփյանից տարբեր քննիչներ, դատախազներ, կլիրս կուտեն, առանց վտարանդի գրողների հարցը բացելու, ձեր երկրում ոչ իշխանությունը լինելու, ոչ գործիչ, ոչ կազմակերպություն, մի հոգի չի կարող որևէ քայլ անել, որևէ բնագավառում, մինչև չասի, որ անձամբ մասնակից է եղել մտածողների, գերողների, քաղաքական գործիչների, նախագահի թեկնածուի աքսորին անձամբ մասնակից է եղել։